Այդ մարդիկ թքած ունեն, կլինի Հայաստանը անկախ թե ոչ, կլինի ինքնիշխան թե ոչ, կունենա ապագա որպես երկիր թե ոչ, 20, 30, 40 տարի հետո Հայաստանի Հանրապետություն լինելու է թե ոչ։ Լինելու է հայկական մարզ, թե թող լինի, լինելու է գուբերնիա, թող լինի, բայց նրանք այստեղ էլ են սխալվում։ Ամենակարևոր սխալը այդ մարդկանց ո՞րն է։ Արցախի դասը մեզ համար ի՞նչն էր։ Դե Արցախում էլ են չէ՞ տենց մտածում։ Մտածում էին 20 թվականին 44 օրյա պայմանավորված գործողությունից հետո թուրքերի եւ ռուսների միջև իրենք մտածում էին, որ ռուս խաղաղապահները գալու են եւ իրենք հանգիստ այդ փոքր Արցախից մնացած կտորում ապրելու են հավերժ եւ ռուսները իրենց կպահեն այնտեղ։ Եւ իրենք գոհ էին դրանից։ Բայց մենք տեսանք, որ դա տեղի չունեցավ։ Մենք տեսանք, որ ռուսները վաճառեցին, հանձնեցին թուրքերին նաև այդ մասը։ Այստեղ պետք է մտածեն այդ մարդիկ պոտենցիալ մեր ձևովի, Քոչարյանների, չգիտեմ, նախկինների ընտրողները, որոնք կապում են հույսերը Ռուսաստանի հետ, պետք է այստեղ մտածեն։ Իսկ եթե վաղը Հայաստանի հետ դա տեղի ունեցավ, իսկ որևէ մեկը չի կարող երաշխավորել, որ դա չի լինելու, որտեղ Ռուսաստանը գնալով թուլանում է։ Եթե վաղը Ռուսաստանը մեր Հայաստանը ծախեց թուրքերին, այդ ժամանակ ուր ենք գնալու, ուր ենք փախչելու։ Ղարաբաղցիները եկան Հայաստան, մենք ուր ենք գնալու։